Տրամադրությունները հուլիսին 7-ին են նշանակված, դեր նշյալի վերաբերել է բանում, հարցը հետևյալն է, յուրաքանչյուրի, ուրեմն լռություն պահպանեք, հա, յուրաքանչյուրի թույլատրվի 2 ժամ ժամանակը բավարար է այս համար, չէ, որպեսզի կարողանաք գնաք ընտրության, ընտրությունը կատարեք, հետ վերադառնաք ձեր բնակության հասցե։ Բավարար է բոլորին, հա, ընդունելի է բոլորի համար։ 2 ժամ կտրամադրվի, 2 ժամ ժամանակ կտրամադրվի, պարոն Սարգսյան, երկու Սարգսյաններին, պարոն Շախալյան, ձեզ էլ 2 ժամ, 2 ժամը բավարար չէ։ Ո՞վ է մարզում թվային։ Նոր հեռախոսի ձայները անջատ են։ 2 ժամը բա 2 ժամը բավարար չի։ Մի րոպե լռություն, էլի հասկացանք, հիմա բավարար չի 2 ժամը։ 3 ժամը բավարար է։ 3 ժամ։ Եկեք սահմանենք 2 ժամ, եթե ավել կտևի, թող պարզաբանում կներկայացնենք, կհասնենք։ Կհամարվի հարգել ես բացակայում։ 2 ժամ, 2 ժամ, եթե չէ, բացառությամբ 3 ժամ բան կարվի։ Բնականաբար պրոբացիայի ծառայությունը այդ ամեն ինչը հաշվառում է, ներկայացնել է, ժամերը կնայենք, ուսումնասիրենք, համընկավ, բնականաբար ժամային առումով արդեն նախընտրելի ժամը որ համար է ընդունելի, այսինքն տնային կալանքի տակ է գտնվում, էլի դրա համար եմ մտածում։ Դե հիմա չգիտեմ, որ ժամին ընդունելի կլինի։ Հա։ Ժամը 11-ից 12-ից, հա, այդպես նշանակենք, որպեսզի հարմար լինի։ 12-ից մինչև ժամը 14:00։ Բարի, բացառություն, եթե հանկարծ չհասցնենք, մինչև 15:00։ Եղավ։ Էլ ինչ եք ցանկանում, պարոն Սարգսյան, ինչ եք։ Դրա հետ կապված ես հասկացա, որ մտավ։ Հիմա պրոբացիայից եկել են, իմ հասցեն փոխել են, ասել են գալու ենք ձեր հետևից տանենք։ Հիմա այդ որ նոր դուք որոշում եք կայացնելու, մենք ես 12-ին կարամ ինքնակամ գնամ, ընտրության հետ գամ, թե պետք է էլի սպասեմ պրոբացիան գա տանենք։ Գնաք կգաք։ Պրոբացիայի դատանը կտեղեք։ Շրջան, անջատեք։ Մի փոքր հեռու պահեք, էլի։ Պրոբացիայի դատարանը կտեղեկացնի, գրություններ կհասցեագրի, կգնաք կգաք, ոչ մի խնդիր չեմ տեսնում։ Էլ ինչ եք ցանկանում խնդրել։ Ո՞վ է։ Եթե վարորդին այս պահին որոշել Հա, հա, ամեն ինչին վերաբերում է 5 րոպե, շատ չեմ ասում, որովհետև Սրբազան,